երկչոտության որևէ դրսևորում կունենա կամ կամքի, որևէ պակաս կունենա Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը, քաղաքացիների իրավունքը, ինքնիշխանությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ազատությունը, ժողովրդավարությունը պաշտպանելու գործում։ Մեր կամքը չի սասանվի և մեր ձեռքը չի դողա բոլոր նրանց հետ հարաբերություններում, ովքեր կփորձեն Հայաստանի Հանրապետությունում վերածնել բռնության քարոշչությունը և բռնության գործելակերպը։ Մեր ձեռքը չի դողա, մեր կամքը չի սասանվի։ Մենք նույն պատկերացումը ունենք նաև մեր արտաքին սահմանների, Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգության պաշտպանության առումով։ Մենք կողմնակից ենք մեր տարածաշրջանում տևական և կայուն խաղաղություն հաստատելու գործում։ Բայց եթե կլինեն ուժեր, որ մեր այս մխումը կփորձեն մեկնաբանել որպես թուլության դրսևորում, ահա այդ բոլոր ուժերը կստանան մեր հավաքական կամքի, մեր հավաքական ուժի վճռական հարվածը, վճռական հակահարվածը, և այդ հակահարվածը կհեղինակեն նաև ոստիկանության զորքերի այն ծառայողները, ովքեր այսօր ամուր կանգնած են Հայաստանի Հանրապետության, հայ ժողովրդի անվտանգության և խաղաղության պաշտպանության դիրքերում։ Ոստիկանության զորքերի հարգելի զինծառայողներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ ոստիկանության զորքերի կազմավորման 27-րդ տարեդարձի կապակցությամբ։ Մեր կամքը վճռական է, մենք ամուր կանգնած ենք մեր հայրենիքի, մեր հողի վրա, և որևէ թշնամի չի կարող սասանել մեր միասնությունը, ներքին թե արտաքին, և Հայաստանի Հանրապետության բոլոր թշնամիներին սպասում է միանշանակ և անվերապահ պարտություն։ Եվ ուրեմն, գեցե Հայաստանի Հանրապետությունը, գեցեն Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, գեցեն Հայաստանի Հանրապետության ոստիկանության զորքերը, և գեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Շնորհակալ եմ։